Վիվարոն Սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն։ 1 ու 4 գործակից կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարոն, խաղացեք հաճույքի համար։ Մարդավարի այսօր կխոսենք Լևոն Բարսեղյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ։ Բավականին, այսպես ասած, ընկալումը հասարակությունում ձեր հանդեպ միանշանակ չէ, որտեղ հարուստ մարդ եք։ Հարուստ նկատի ունեմ բազմակողմանի, բազմաշերտ, այո։ Դեռ մի անգամ մի երկու հատ հարցնամ, նոր անցնենք մեր գործին, էլի, հա։ Ազատորեն։ Հա, հիմա այտենց սովոր են ասեն, սորոսականա, սորոսական չի, այդ ի՞նչ ընդհանրապես, եթե պետք է ասողներին հարցվի։ Այդ այսինքն դուք չգիտեք դա։ Ասողներին պետք է հարցվի, թե ամեն մեկը ինչ է տնում այդ հասկացության տակ։ Ինչ է տնում։ Ես մտածում եմ, որ դա Գեբելսա կապիկների վիրուսով վարակված մարդկանց ռեպլիկներն են։ Գեբելսը պնդում էր, որ կարելի է սուտը հաչել, մարդիկ կսկսեն դա լուրջ ընդունել։ Ստիվեն Հոքինգը ասում էր, որ եթե մի խումբ կապիկներ շարունակ գրամեքենայով ինչ-որ բան անեն, չի բացառվում, որ ստացվի Շեքսպիրի սոնետներից մեկը։ Հիմա հիմնականում իշխանությունից զրկվածները, ինչքան ես նկատում եմ, հատկապես վերջին 2 տարում, զրկվածների մի մասը, բոլոր ինչը մեղադրեմ, շատ դժգոհ լինելով նրանից, որ զրկվել են իշխանությունից, կանգնած են ազատազրկման, ունեզրկման ռիսկի առաջ, գործի են գցել պրոպագանդիստական մեքենա վարկաբեկելու այն մարդկանց, ովքեր պահանջում են արդարադատության բարեփոխում, դատական համակարգի բարեփոխում այդ թվում եւ բազմաթիվ ուրիշ ռեֆորմներ։ Ես էլ եմ պահանջի, ուրեմն ինչ, ես էլ եմ սորոսական կորոնավիրուսի չեն ասել, եք ասել եմ։ Հենց որ դուք սկսեք այդ ամբողջը փաստաթղթերի խտերի վերածել եւ լուրջ առաջարկություններ ներկայացնել պահանջել իշխանություններից, կսկսեն ինչ-որ պիտակներ հորինել եւ կպցնել։ Լավ, իսկ դա ված բան է սորոսից օգտվել, թե չէ։ Տեսեք, եթե սկսում ենք լրջանալ, ասեմ, այդ հիմնադրամը եւ ուրիշ բազմաթիվ հիմնադրամներ Հայաստանում աշխատել են տասնամյակներ շարունակ։ Այո։ Գրանցված են եղել օրենքով, բոլոր ֆինանսական շարժերը եւ նրանց հատկացրած դրամաշնորհները արձանագրվել են բանկային համակարգում, աուդիտորական ընկերությունները ստուգել են, աուդիտորական եզրակացություններ եւ իշխանությունները, որոնց քննադատությամբ հայտնի են մի քանի տասնյակ կազմակերպություններ, շատ աչալուրջ են եղել այդ ֆինանսական հոսքերի նկատմամբ եւ այդ ծրագրերի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ եթե որևէ խոցելի բան գտնեին, այն արդեն գտնեին։ Եթե գտնեին, 5 րոպե էր տևելու այդ հիմնադրամի եւ դրա գործընկեր կազմակերպությունների փակումը։ Հետաքրքրական նաեւն է, որ այդ հիմնադրամը ֆինանսավորել է երևի 20 քանի տարում մոտավորապես 2000 կազմակերպություն։ 2000, գուցե սխալվեմ մի քիչ, բայց թիրախավորվում են ընդամենը մի քանի տասնյակը։ Հիմա ովքեր թիրախավորում են, իրենց պետք է հարցվի, թե ինչու հենց դրանք։ Ինչու հատկապես հենց դրանք։ Դրանք այն կազմակերպություններն են, որոնք Հայաստանի բարեփոխման եւ պետության զավթումից ազատագրման օրակարգ են պնդել եւ պնդում։ Բազմաթիվ ուրիշ կազմակերպություններ, որոնց գործունեության պրոֆիլը կապ չունի դրա հետ, չեն քննադատվում։ Դրանք չեն անվանարկվում, դրանք չեն զրպարտ։ Քննադատությունը ոչինչ, քննադատությունը նորմալ բան է, մենք խոսում ենք վիրավորանքի եւ զրպարտության մասին։ Այսինքն փորձել վարկաբեկել սուտ, կեղծավոր եւ ստորացնող տեղեկություններ տարածելով մարդու կամ կազմակերպության կամ հիմնադրամի մասին, որը շատ հաճախ պարունակում է նաև ատելության խոսք, որը Հայաստանում քրեականացվել է անցած տարվա ապրիլից։ Այսինքն, երբ ասում ես, այս մարդուն պետք է սպանել, այս մարդուն պետք է ոչնչացնել, մինչև 2020 թվականի ապրիլը դա քրեական չէր։ Հիմա դա քրեական, այսինքն այդ բոլոր զրպարտչական, վիրավորական եւ մահվան կարծիքը, մահվան կոչը
Դրանք ուրեմն վերջինը քրեական է, նախորդ երկուսը ուրեմն քաղաքացիական օրենսգրքով հնարավոր է նաև պատասխանատվության հասնել։ Մեկ երկու գործով ես ունեմ դիմել եմ ոստիկանություն, երբ կոնկրետ կենթանին կոչ է անում ինձ սպանել։ Ասենք, հա, ուտենց էլ կա։ Այո, երկու տանի հումանոիդ մի կենթանի կա, որը կոչ է անում ինձ մի քանի հոգու ոչնչացնել, վառել եւ այլն եւ այլն։ Հիմա իմ արդարության ընկալումը բազմաթիվ լուծումներ ունի այդ դեպքերում։ Առայժմ ես առաջնորդվում եմ Հայաստանի գործողորենստրությամբ, դիմում եմ դատարան, դիմում եմ ոստիկանություն։ Այն ակնկալիքով, որ օրենքով նախատեսված իրենց պարտականությունները կկատարեն։ Եթե կպարզվի, որ Հայաստանի գործող օրենսդրությունը իրավապահ համակարգը անկարող է արդարություն սահմանել, իմ արժանապատվության դոկտրինը ինձ հուշում է ձեռնարկել ուրիշ միջոցներ։ Ուրիշ միջոցներ, այո։ Հա։ Շատ տարածված բան է, երբ որ չի աշխատում արդարադատությունը, դու ինքդ ուզած մարդկա Սերգեյ ջան, ասում է, բան չստացվեց այդտեղ, ես արտագաղթում եմ։ Հա, գնացի տեսություն։ Հիմա այդ կենթանիները պետք է հասկացած լինեն, որ ես իմ ապրած տեղի ստեղ չեմ գնալու։ Հա, երբ դեմեր ես վիրավորում են ամենաստոր ձևով, զրպարտում են եւ մահվան կոչեր են անում, շատ ուղիղ։ Հերու քեզնից պետք է վառել ես մարդուն, պետք է սպանել եւ այլն եւ այլն։ Ինչ են սպասում, սպասում են ինքնա տատաստան, հա, ասենք բռնեմ, գցեմ քացու տակ։ Մի բան ասեմ, անողը չի ասի, սկսենք դրանից, հա։ Հարց է ես էլ բազմաթիվ զանգեր եմ ստանում կամ ասում։ Պողոսին մի րոպե։ Անողը չի ասում, շատ տարածված խոսք է էլի, հա, անողը անում է։ Հետո մեկ ուրիշն է լսում դա, հետո մեկ ուրիշն է լսում դա, հետո դա արձարծվում է ավելի մեծ ծավալով, մեկն էլ կասի, վայ, այն մեկը սենց բաներ ասել, սպասի, ձեռս ընկել է, ես սպանեմ։ Բա, ասինքն ես մորթ եմ, ասենք հասկանալի է, որ հասկացանք, հա, այդ տեսակ բաներ կան եւ ի վերջո մարդիկ, ովքեր վերադառնալով հիմնադրամի եւ գործընկերների զրպարտությանը, ես շատ հաճախ ասում եմ, Facebook-ում է էլի այդ հաճախ կապվում, ասում ժողովուրդ, եթե դուք այս վերջերս ուրիշ կինո են ընդհանրապես դավաճան են, երկիրը ծախել են, առաջին տեղում Նիկոլն է, հետո նոր մնացածն են երկիրը ծախողների, պատմոդարպես ասեմ, ազգային անվտանգության սպառնալիք են։ Ասում եմ, ժողովուրդ, դուք պատկերացնում եք, ես իմանա, որ ինչ որ մեկը ազգային անվտանգության նկատմամբ ոտնցկություն է անում, արել է, ենթադրենք, ծախել է, դավաճանել է եւ այլն։ Ու նստեմ Facebook-ում, սկսեմ զբաղվել այդ հարցով։ Ես հենց իմանամ առաջինը, առնվազն պիտի գնաս հայտնես։ Գոնե հայտնելու հետ, եթե հույս չունեմ, որ մի բան կանեն, գոնե հայտնելու հետ էլ կհրապարակեմ։ Առաջ որ ես իմանում էի հանցագործությունների մասին, նախորդ իշխանությունների ժամանակ եւ այլն, իրանցել էի գրում, գրածել տնում էի Facebook։ Ասում էի, ես հանցագործության մասին հաղորդումն է։ Ղրգել եմ, ես էլ պատասխանն է, ես էլ Facebook ժողովուրդ իմացեք։ Կամ տնում էի կայքում, երբ որ Facebook-ը չկար, ասում էի, իմացեք, տեղյակ եղեք։ Այդ ո՞նց եղա, որ այ կենթանիներ, դուք այդ ամբողջը իբր թե գիտեք, որ ես երկիր եմ ծախել, հա։ Լավ, դուք գիտեք, բա այդ ինչի տեղյակ չեք պահում ազգային անվտանգության ծառայությանը։ Դե դա ուղղակի վիրավորելու համար են ասում, լավ։ Մեկը ասաց, իրանք էլ են սորոսական, ԱԱԾ-ն։ Հա, այսինքն ոդանավորը սովորել են, լավ չեն սովորել, էլ իրենց այդ մնացածը չեն սովորեցրել, դա վիրուսակիրներն են ուղղակի, Գեբելսի կապիկների ցակերն են ուղղակի։ Ուրիշ բան չկա ասելու այդտեղ։ Շատ է խոսում, թե ինչ պիտի լինի հետո, հա, մեզ մոտ, ասենք, վերջում։ Մոտավորապես ինչ որ տեսլականում ես դու։ Սերգե ջան, ես մի հավատամք ունեմ, շատ հին հավատամք է, որ պիտի իշխանությունը լինի ժողովրդից, ինչպիսին էլ որ լինի։ Այս ժողովուրդ։ Գիտեմ, իրոք, ինչպիսին էլ որ լինի։ Միուս ճանապարհը այն է, որ իշխանությունը ժողովրդից չէ։ Իշխանությունը իրենից է, փողից է, հանցագործից է, կալաշնիկով։ Հիմի ամբողջ հարցը այն է, որ Հայաստան այս պահին, այս պարտության հետ կապված ցախողումների, զոհերի բաների հետ կապված, եկել հասել է մի այնպիսի էլի խաչմերուկի, որի առաջ պարբերաբար կանգնել են կոնե վերջին 30 տարում։ Գնալ այդ ժողովրդա իշխանական ճանապարհով, մտածել, որ այնուամենայնիվ դա է երկը, թե ոչ ժողովրդավարականը բազմաթիվ վարիացիաներ ունի։ Մի խումբ գնում իշխանությունը վերցնում է, ասում է, ես եմ իշխանություն, դուր չի գալիս, քել էստեղից, մի նստի էստեղ, ես երկիրը քո համար, դուր չի, եթե մնալու ես, իմ ասածով ես ապրելու, 5000-ը տալու ենք, գնաս քվյարկես, ապրման չի։ Եվ
տարբեր հանցագործ եղանակներով, ոչ միայն դա։ Դե բայց մենք գիտենք նաև այսպես ավտորիտար իշխանությունները, որ շատ լավ դուրս են հանել ժողովրդին այսպես վիճակից։ Մի վարկյան, Սինգապուրը շատ լավ թեմա է, շատ լավ թեմա է, բացել վախանամ է ժամանակը հերիք չանի։ Ուրեմն պարբերաբար ասում են, որ բանը Պինաչետը Ղայդին տղա էր։ Սալվադոր Ալենդեի գլուխը կերավ 73 թվականին սեպտեմբերի 11-ին եկավ իշխանության 17 տարի կառավարեց Չիլին դարձրեց Ղայդին երկիր, տնտեսապես զարգացրեց եւ այլն։ Շատ հարաբերական է թե ինչքան զարգացրեց եւ շատ կասկածելի է թե ինչպիսին կլիներ Չիլին 90 թվականին, եթե չլիներ զինված հեղաշրջումը։ Բայց հələ այդ տնտեսությունը թողնենք մի կողմ։ Քանի մարդու գլուխ կերավ, թիվն էլ պայմանական, ասենք 3000 տարբեր թվեր 30-40 հազար կա։ Մարդիկ, ովքեր ասում են, որ այդ դիկտատորը Ղայդին եկավ ձեռը սեղանի, Ստալինի պես Ղայդին տղա էր եւ այլն չագերտավոր, ասում եմ, ընկեր, դու համաձայն ես, որ կնոջդ սպանեն, բայց Հայաստանի Հանրապետությունը զարգանա 17 տարի հետո լինի զարգացած երկիր։ Ասում եմ, չէ։ Ասում եմ, իսկ համաձայն ես ծնողից սպանեն, երեխից սպանեն։ Ինչ է, թե այդ մարդը ցույց է տալու սպանջին, ինչ։ Չէ, չէ, երբ դիկտատորի օրինակն է։ Դեռ մենք փոքրուց սպանեն։ Սպասի։ Սպասի, Պինոչետ կովացողների մասին է խոսքը։ Հա, ու բազմաթիվ ուրիշ լավ օրինակներ գիտենք ապա։ Ասեք հələ, մի հատ իմանամ։ Սինգապուրը շատ են սիրում խոսել։ Ահա, ինչ արեց։ Գոբլում են մարդիկ իրաց մանգից, որ թքում ես փողոցում հեր է տանցում են 3000 եվրոյի բարեն անում։ Հասկանալի։ Հասկանալի։ Ես խոսում եմ ժողովրդավարական ճանապարհի մասին եւ մյուս ժողովրդավարական ճանապարհի համար պետք է ինչ-որ բաներ անցնենք։ Մենք չենք ասում, մենք պատից ենք ելենք ժողովրդական։ Բայց ո՞նց են անցնում։ Մի րոպե։ Ինչպես են անցնում։ Ոչ։ Այդ ճանապարհը ինչպես են անցնում։ Ժողովրդական դառնալու համար այդ ինչ-որ մի պահի պետք է ինչ-որ, չգիտեմ, բանը Ֆրանսիայում քանի հատ գլուխ թռավ միջև ժողովրդավարության հասան։ Ինչ ինչ որ մի պահի պիտի այդ ճանապարհը սկսել անցնել։ Այս պահը է, սա հիմա։ Չէ, այս պահը չէ, այս պահը կարող էր լինել 30 տարի առաջ։ 95 թվականին կարող էր լինել։ Այդ խզումը, երբ որ այդ ժամանակ իշխանությունը 95-ին 96-ին որոշեց այնուամենայնիվ գնալ ավտորիտար ճանապարհով, մերձ ավտորիտար ճանապարհով։ 100% էլ հավաքեք, իշխանությունը չենք տալու։ Հիշում ես։ Հա։ Ինչպիսին կլիներ։ Դժվար է սկսել կռահություններ ենթադրել։ Այո, այո, բայց մենք այդ խաչմերուկներին կանգնա, մեկը եկավ 98 թվականին, ասած ճիշտ է սահմանադրությունը խնդիրներ է ստեղծում, որ ես նախագահի տեխնացու լինեմ։ Երկու շաբաթ հետո որոշեց, որ խնդրեմ չկա, արդեն ինքը կարող է լինել նախագահի տեխնացու եւ այլն։ Ու այդպես շարունակ։ Բայց ասա, եթե ուզենար, եթե այսպես ասած գավոնց ասեմ, եթե բարեխիղճ լիներ, հա? Բարեխիղճ, ախպեր ջան, սահմանադրության խախտում իշխանություն, ես գնամ սահմանադրությունը, հիմա խախտեմ, վերցնեմ իշխանությունը եւ հետո սկսեմ բարեխիղճ լինել։ Իսկ ինչ կլինի։ Չէ, լուրջ է։ Կարելի է սпасել, որ ես հետո բարեխիղճ կլինեմ։ Չի հարցնում։ Ամեն անգամ դեմս տնելու են, չէ՞, պետք է ասեն, ապեր հիշում ես, այս հանցագործությունը արեցիր։ Այս հանցագործությունը։ Մենակ սահմանադրություն։ Այս, չէ, մենակ ո՞րն է։ Պապլովը մարդ չեմ սպանել, փանչիկ չեմ գողացել, փանչում եմ ու շուտ։ Ուրիշ, բայց բիզնեսներ եմ արել, մարդկանց եմ լցրել, լա։ Քանի հոգու եմ ունե զրկել, քանի հոգու եմ արտագաղթել։ Ինչի համար հենց այդ այդա չեմ կարող հասկանալ։ Ուրեմն եթե ավտորիտար, ուրեմն պետք է ամբողջ գլխակեր լինի։ Նայ, ես որ իշխանություններին միշտ քննադատել եմ, երբեք չեմ ասել, որ իրենք ատում են Հայաստանը։ Ես ասել եմ, որ այս մարդու պատկերացումները, արժեքային համակարգը, խնդիրներ լուծելու իր ձևերը անընդունելի են։ Վնասում են Հայաստանին։ Հո չեմ ասում, առավոտքից ելնում էին, ասում էին, լավ, ոնց վնասենք Հայաստանին։ Պես չէ։ Իրենք էլ մտածել են, որ այ մարդ սպասի, մենք էլ ապրենք, Հայաստանն էլ ապրի։ Ու այդ ընթացքում մենք կորցրել ենք։ Բայց կարող են իրենք շատ են ապրում, Հայաստանը չի ապրի։ Եվ այլն, հա, իրան ոնց է ստանում միլիոնատեր, միլիարդատեր, պետական պաշտոնյայի ռոջիկով, բացատրի, թող միուս պետական բյուջեից ռոջիկ ստացողներն էլ, մենք հələ ոչինչ, մենք ինչ որ մի ձև արվեստագետ է եւ այլն։ Մենքն էլ ասենք կահույք է սարքում, ծախում է։ Այդ մյուս պաշտոնյաները աշխատեց խոսքը։ Հա, այդ մարդիկ էլ այդպես են պատկերացրել, որ ճիշտ կլինի, բան անենք, ասենք։ Լավ, հիմա ո՞նց պետք է լինի հետո, հետագայի քայլը։ Հետո այդ մենք շեղվեցին, գնացինք, շեղվեցին, մենք դեղից եկանք, ասածս այն է, որ կամ մենք անցնում ենք այս ամեն անգամ ուղիղ իշխանություն արդարորեն իշխանություն ընտրելու
և դրանով իշխանությանը կատարելագործելու ճանապարով, կամ գնում ենք ավտորիտար։ Կամ գնում ենք ինչ-որ մի փոսի մեջ, մեկը գալիս է ասում է, ես եմ որոշել, որ ես եմ արդեն իշխանություն ընկեր, ձևական ընտրություն ենք անում, փողով կամ անփող, անունդ պարտքի ցուցակից կհանենք, կգաս կընտրես, ես կնա լավ կլինի, աղբեր ջան, գազի զապրավկի տեղ կդանք քեզ, մեկ էլին խանութի տեղ կդանք, մյուսին շենք սարքելու տեղ կդանք, կպրծնենք։ Ես առաջական դաշտում ո՞նց է սպասում։ Հիմա մինչև այդ մի վարգան, կուշակությունը չանենք։ Մինչև ընտրությունները շատ կարևոր է մի քանի բան օրենքների փոփոխություն, կուսակցությունների մասին օրենքի փոփոխություն եղավ, կարծես թե դեռ չի ինչ-ի վավերացվել։ Ընդրական օրենսգիրքը պիտի խելքը գլուխը փոխվի։ Կուսակցությունների վեթինգ է պետք իմ խոր համոզմամբ կլինի։ Չէ, առանց դրա, գիտեք ինչ, առանց դրա կսկսվի շատ անհավասար մրցակցություն։ Հիմա տեսեք, մեր Հայաստանի քաղաքական դաշտում ասեմ հաստատ, ես որպես վանգա, հաստատ ըլնելու է տենց։ Հաստատ ըլնելու անհավասար հիմա մրցակցություն։ Դե բնական է, որ ես չեմ ուզում նման մրցակցություն։ Ես էլ չեմ ուզում։ Մի կուսակցությունը տիրապետում է բազմապատիկ ավելի ռեսուրսների, քան մնացած բոլոր կուսակցությունները մեկտեղ վերցրած։ Մեկը պետք է լինի, ասի, ընկեր, ո՞նց եղավ, որ դու տիրապետում ես Հայաստանի բոլոր քաղաքների լավագույն շենքերին որպես քո գրասենյակ։ Ասենք կուսակցություն կա, որ այդ գրասենյակի կեսի չափ ֆինանսական։ Ոչ, ջան, հավատում ես, որ որևէ մեկ այդ հարցը կբարձրացնի եւ երբևից այդ հարցը լուծելու այդ իշխանը։ Այդ հարցը բարձրացրել ենք վաղուց, մեկը ես եմ եղել, դրա համար էլ զրպարտումը վիրավորել։ Ես ուսուցիչական եմ դրա համար։ Մի րոպե, հա։ Մի րոպե։ Բանը իշխանությունը չի զբաղվել այդ հարցով կամ մատների արանքով է նայել այդ հարցին։ Բայց փողը դարձել է իշխանություն նախկինում։ Դարձել է անշարժ գույք, դարձել է ահռելի կապիտալ։ Հիմա այդ ամբողջը պետք է բերվի, թե այս իշխանությունը դեռ այդպիսի գործողությունների մեջ չի ներքաշված, բայց ինքը պետք է մաքրի այդ ամբողջ։ Նայ, եթե չի անում հեղափոխական օրակարգը տապալու, ցեխաս մոտրի հարց չի կարող մաքրել։ Լիֆտի իրավացի ես, հեղափոխական օրակարգը տապալված է, այդ մասին շատ է խոսվել, հա, հասկացանք։ Մենք այդ հեղափոխությունից ունենք խոշոր հաշվով ուղիղ արդար ընտրությամբ ձևավորված ընդհանրը իշխանություն, իսկ այն օրակարգը, որը ինքը պիտի գործարգեր եւ լուծեր, չի արել, եղբայր, հիմա ի՞նչ անենք, հո չենք մտնելու կեդինա, հողը վրայից լցնենք։ Ես պատրաստ եմ դա էլ անել, որ դա գետինն է, ամոթը հաղորդման իմաստը կորում է, եթե պատրաստ ես դա անել, չարժի դրանով զբաղվել։ Պետք է ես իշխանությանը ստիպել, որ մի րոպե, Պաուլի ի՞նչ անենք, լավ, ո՞նց ստիպես։ Ֆիսպես ասել արա, այնգեր։ Արա։ Այս երկու տարի ասում ես անում է։ Չէ, իմ ուզած չափով չեն անում, շատ քիչ էսպես այս 5%-ի չափով արել են։ Բայց իմ ասելով չեմ դիլիներ, է։ Ես հատուկ ինձանից խելոք մարդիկ եմ կանչում։ Չէ, այդպես մի ասա։ Իրենք ինձ ասեն, ինչ անեմ ես։ Ինչ անեմ նա ես։ Դու քո գործը լավ անես։ Չէ, հա, չէ, ես որպես ժողովուրդ, հա, ասենք, որպես ժողովուրդ հանրային կա։ Ստիպել։ Հանրային կարծիքը իմանում ես, հրապարակում ես, էս էլ է ազդեցություն, իհարկե փոքրիկ ազդեցություն է, բայց թե դու քո տեղն ես անում, ես իմ տեղն եմ անում, ուրիշ ի՞նչ անենք, լավ։ Բա, հենց դա։ Հա, բարդ է, ես օրինակ կուսակցական չեմ եղել ու չեմ ու հազիվ եմ լինեմ, հա։ Մենք քաղաքացիական դիրք ունենք, մենք քաղաքացիական դիրքն ենք հայտնում, հրապարակում ենք, մարդիկ կան հավանում են, մարդիկ կան ոչ, ուրիշներն էլ են այդ իրենց կարծիքներն ու դիրքերը հրապարակում։ Եվ ըստ այդմ հասարակությունը սկսում է մտածել, վիճել, բանավիճել, կողմնորոշվել, եկուց ընտրությունների ժամանակ սկսի իր կարծիքը հայտնել քվեով, ուղղակի առնվազն մեզ պետք է առնվազն ընտրական օրենսգրքի փոփոխություն։ Խելքը այդ ռեյտինգային այդ այլանդագությունները հանել։ Այդ մասին խոսվել է շատ 16 թվին, երբ հին իշխանությունը դա մշակում էր, ասել ենք։ Մենակ այդ ռեյտինգայինը չէ, մեջը ուրիշ բաներ էլ կան։ Օրինակ գրած է, որ կոալիցիան չի կարող բաղկացած լինել ոչ ավելի, քան 3 կուսակցությունից։ Նախկինում այնպես են արել, որ հանգարդ 4-5 կուսակցություն չմիավորվեն, չդառնան կոալիցիոն մեծամասնություն։ Հատուկ էր արվել դա։ Այդ վարկանշային կոչվածը, բոնուսային համակարգ կոչվածը, դրանք պիտի վերացվեն։ Այդ ամբողջը, բայց այդ օրակարգում կա իրենց 18 թվականին այդ աշխատանքային խումբը, որը բաղկացած էր 6 հոգի պետ պաշտոնյաներից, 6 հոգի քաղաքացիական հասարակությունից մասնագետներ, փորձագետներ, մշակեցին, տարան ազգային ժողովը տապալեց։ Այն ժամանակ, սպասի, ազգային ժողովը այն ժամանակ նախկին ազգային ժողովն էր։ Դրանից հետո կարող էին անել 19 թվականի մարտ-ապրիլին արդեն։
նոր ազգային ժողով։ Որոշեցին չանել, որոշեցին, որ դա այնքան էլ հրատապ չէ, այնքան էլ կարևոր չէ։ Եվ այլն, քցեցին, հետաձգեցին, երևի ուզում էին կշտել հասցնել մինչև մյուս հերթական ընտրությունները։ Բայց հիմա գնալ ընտրության առանց այդ փոփոխությունների կոպիտ սխալ է։ Առնվազն դա պիտի արվի և պիտի արվի ապահովվի ազատ և արդար կամարտահայտումը։ Այդ երկուսը կոնե Կոնե է երկուսը։ Այդ երկուսը թող լինի։ Ես ուրիշ կասկած ունեմ, մի քիչ վախենում եմ այդ կասկածի ճիշտ ասած։ Հասարակությունը քաղաքական, կամ ոնց ասեմ, քաղաքացիական անգիտակից հասարակություն է մեզ մոտ։ Այսինքն մենք շատ քաղաքականացված ենք, բայց մենք սիրում ենք կուրքեր, մենք սիրում ենք այնքան մեկին վեկանալ մենք գողներից։ Բայց մենք չենք հասկանում ի՞նչ բանա պետական պետություն, պետականություն եւ այլ, այսօր այն փոքրից մինչեւ մեծ, որ խոսում ես, ինքը չի ասում, որ պետության մասնիկ է։ Հա, հիմա եթե այդ հասարակությունը վաղ գնաց ընտրությունների, ի՞նչ է ընտրելու։ Մի վարկյան։ Ես որ ասում եմ ազատ եւ արդար կամարտահայտում, եսի նկատի ունեմ միայն քվեարկությունը։ Եսի նկատի ունեմ բաց հրապարակային հարուստ բանավեճը, լրատվամիջոցների առատ օգտագործումը, որպեսզի հասարակության լրատվամիջոցները բոլորը ոչ բոլորը կեսից մի քիչ հա այդպես է, հիմա դա կոնկրետ իրողություն է, դա էլ վեթինգի չի ենթարկվել, դա էլ պիտի մաքրվեր, ասվեր, այն գերը պատմին այն էս հարստությունը քեզ որտեղից, ոնց եղա, որ Սերգեյ Տանելյանը չի տիրապետում հերոստայ ինդուստրիայի, դու տիրապետում ես գիտելիքներով պակաս ես, չգիտեմ, մեկնարկային դրության ժամանակ մի երևելի փողատեր չես եղել, այդ ո՞նց եղավ դա։ Մի խոսքով, դա չի մաքրվել։ Հասկացանք դա։ Դու հավատում ես, որ երբևիցե դա կմաքրվի այս իշխանության օրոք։ Սպասի։ Այս իշխանությունը, ասացի, ընտրություններով ավարտվում է այս իշխանությունը։ Հա, հա։ Չէ, մի հաջորդ ընտրությունների արդյունքները մենք հիմա չենք կարող կրել, չէ, դու կարող ես։ Ես հատուկ քեզ կարջել եմ, ասի, խելոք մարդ, մի բան կա։ Չէ, ես մի բան կարող եմ կրահել, որ այս իշխանության կորցրած քվեները նախկինների քաղաքական ուժերը չեն տանելու։ Ինձ էլ այդ հողը չեն տանել։ Ահա, սա նշանակում է։ Սա նշանակում է, որ չեն գալի վենգակ։ Սա նշանակում է։ Սա երկու բան է նշանակում, մեկն է, որ չեն գալի բիցիկլով բրենգակ, ուսսարը։ Այն տեղիդությունը, որի մասին ասում էի քիչ առաջ, էլի, այդ տեղիդությունը այն մագարտագին չէ, ինչ որ առաջ էր։ Հետո մարդիկ ավելի հանրություն, ավելի հասունացա։ Բանի մաց է դա, կարծում եմ։ Մենք 100% հանրուց հասունություն չի, ոչ մի երկրում նման հասունություն չկա, եւ դա սարսափելի չէ։ Կարևորը լինի արդար մրցակցություն, մարդիկ տեսնեն, լսեն։ Օրինակ արտահերթի քարոզարշավը, որ եղավ 10-քանի օր տևեց, չէ՞, 11-12, դա բան չէր, էլի նորմալ բավարար քարոզարշավ չէր, ենել է դիրադրության մեջ, էֆորիզմի բանի մեջ։ Հիմա ես շատ եմ ուզում, որ անգամ ընդրականորեն սկրքով արտահերթը, որ սահմանված է, դրա քարոզարշավի ժամանակահատվածը ընդարձակ լինի, գոնե իսկապես 1 ամիս լինի։ Այն անվճար եթերա ժամանակը, որ հատկացված է օրենքով, բան, դրանք մեծանան։ Այսինքն ուրիշ ինչ գործ պիտի ունենա հանրային հեռուստատեսությունը եւ հանրային ռադիոն, քան թե բոլոր հավաքնորդ քաղաքական ուժերի գաղափարները լայնորեն արձարծելն է։ Օրը 15 ժամ հատկացրեք, թող բանավիճեն։ Թող վիճեն։ Էս վադ է, լավ է, դու քո լավը պատմին այդ էլ այդ դեպքում, երբ որ դու ունես նորմալ անկախ մեդիա դաշտ։ Մեր մեդիա դաշտը։ Չէ, բայց գոնե մենք ունենք պետական, մեր փողերից ֆինանսավորվող, գոնե ունենք 1-2 հեռուստալիք եւ առաջինը եւ շողակաթը։ Հա։ Եվ դե բան է, շողակաթը բան չի։ Հանրային ալիք է, եկեղեցին վճարում է գերեզական չի։ Որոշ գումարներ, այո, հաղորդումների մեծ մասը, բայց ընդհանրապես հանրային հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ֆինանսավորմամբ է, բայց դա հանրային հեռուստա ալիք է։ Գումարած առաջ շողակաթը եկեղեցուններ միայն։ Ես այդպես գիտեմ, ես հիմա հանրայինի երկրորդ ալիքն է։ Եվ հանրային ռադիո ունենք։ Այդ լրատվամիջոցները կոնե պիտի մեզ ծառայեն։ Հասկացանք, նրանք մասնավոր սեփականատերեր ունեն, առավոտնից իրիկուն ծառայում են իրենց մասնավոր սեփականատերերի շահերին, մեկի բիզնես շահին, մյուսի քաղաքական շահին եւ այլն։ Հիմա կոնե հանրային արդար բանավեճ լինի, մարդկանց տեղիտության կամ անտեղյակության մակարդակը նվազեցվի, մարդիկ գնան մի քիչ ավելի որակյալ ընտրություն կատարեն։ Այդ ու հետո այդպես։ Այդպես շարունակ։ Այսինքն ճանապարհը դա է։ Ես այդ ճանապարհն եմ համարում ավելի արդյունավետ, դա լավագույն ճանապարհը չէ, բայց ավելի լավը դեռ չեն հորինել։ Եթե որևէ մեկը գիտե իշխանության ձևավորման կամ երկրի բարեփոխման ավելի լավ ճանապարհ,
Թող ելնի ասի, ասի այս ճանապարհն էլ կա։ Ինչքան ասեց Սինգապուր հաճածեցիր։ Չէ, բայց հա փախավ դա։ Այս Սինգապուրի օրինակը։ Գնոջ հետ բան բերեցի։ Սինգապուրի օրինակ։ Ուրիշ բան։ Չէ, երբ ավտորիտար ասացիր, ես այդ ժամանակ հիշում բռնապետություն, բռնապետական ասացի, քվազի ավտորիտար պետություններ կան, մեծ ավտորիտար պետություններ կան եւ այլն։ Այդ օրինակները թող ուսումնասիրվեն, հանվեն հանրությանը։ Ես չեմ ուսումնասիրել խորությամբ։ Չգիտեմ, ինքը ուսումնասիրել է, թե ոչ, լսել ենք, որ հերվում մի երկիր կա, որտեղ կոռուպցիայի դեմ խստորեն պայքարել են։ Բազմաթիվ լավ օրինակներ տեղից կարելի է վերցնելու, բազմաթիվ ուրիշ երկրներից լավ օրինակներ։ Ամենաավտորիտար երկրներում կան ինչ որ խնդիրներ։ Դրա համար պետք է քաղաքական կամք պիտի ունենաս։ Ահա, եղբայր, հիմա դա ասում ես մյուս իշխանությունն անելու։ Ես ասում եմ ընդհանրապես վակուումի մեջ ինչ որ, որտեղ նայում եմ քաղաքական դաշտից բացի փսխելու ռեֆլեքսից բան չի առաջ, էլի իմ երկու ռեֆլեքսը որ առաջ, ո՞վ չեմ ուզում ասել։ Քաղաքական դաշտը աճել է։ Հենց սկսել է աճել, հնձել են գերանդիով։ Հա բա։ Հենց ծաղիկ աճել է, ասել են լարի, լարի, դու իմ կաբինետում պետք է աշխատես, հա։ Այդ անդերը պետք է ճրվի, աճեցվի, որ վերջը մարտիկ ընտրելու հնարավորություն ունեն։ Մարտը ելնում է, հիմի նայում է, ասում է՝ լավ, սրան չեմ ուզում։ Բա այն որ թալանեցին, կերան, տարան, դատեցին, արտագաղթեցրեցին, այդ դրանց էլ չեմ ուզում, ի՞նչ անեմ։ Եթե նրան շատ չի ուզում, ասում է լավ, գնամ սրանց նորից ընտրեմ։ Սրանց շատ չի ուզում, ասում է լավ, դե ոչ մեկին էլ չընտրեմ։ Հիմա եթե հնարավորություն չտան, հնարավորություն չստեղծվի կուսակցությունների զարգացման, աճի, ինչ որ պայմաններ, ֆինանսավորում, պետական բյուջեից արդար թափանցիկ հաշվետու ֆինանսավորում, աճեն այդ գաղափար կրողները, ելնեն, խմբավորվեն, բան, քարոզարշավների բաների ժամանակ էլ մարդիկ տեսնեն, ասում են, սա այս խնդիրը այսպես է լուծում, շատ կոնկրետ խնդիրների մասին է խոսքը։ Եզդին կարող է լինել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար։ Տարական տեստային հարց է։ Ինչու՞ չէ։ Սերգե Դանելյանը ասում է, որ ինչու՞ չէ։ Մեկ ուրիշն է ասի, ո՞նց այնգեր։ Այսինքն, հա, փոքրամասնություն, չէ, հա, տարբեր մոտեցումներ են։ Հիմի մի կուսակ։ Բայց կարող է օրենքով պետք է քաղաքացի լինի ու վերջ, չէ՞։ Իրավացի ես, ես այդ հարցի պատասխանը չեմ ուզում հիմա գտնենք։ Ես պատասխանը ինձ էլ քեզ էլ բարձ է։ Բազմաթիվ ուրիշներ իրենց քաղաքական այդ պլատֆորմը կրում են, նախընտրական ծրագիրը կրում են, այդ տարական հարցի մասին ներողություն ես դիներից խնդրում եմ, ես ուղղակի ազգային փոքրամասնության ներկայացուցիչ եմ, լավ, վարացին, ճապոնացին, բայց Հայաստանի քաղաքացին այդ հարցերին ուշադրություն չեն դարձնում։ Ասենք այդ հարցը իրենց մենք կառուցելու ենք հզոր հայրենիք, ծաղկուն, զիլ հայերի ապրելու վայրը, բայց որ գալիս էս այդ մարդու իրավունքների հարցերին, կառավարման մեխանիզմին, կոռուպցիայի կանխարգելման համակարգին, արդարադատություն, ոստիկանություն, թե դու մի ասա այդ հարցերի մասին մտածող չի եղել։ Նոր իշխանությունն էլ մեղադրելի չէ այդ պահին, հեղափոխության պահին, ոչ մի զարգացման ծրագիր չուներ։ Ցավոք չունեցավ նաև ընտրությունների ժամանակ, 18-ի դեկտեմբերին նույնպես չուներ։ Դա կանխատեսել էր։ Հասկանալի է, բայց դա պետք պետք էր այդ դեպքում հավաքել այնպիսի մարդկանց, ովքեր ունեին գաղափարական ընդհանրություններ ունեին ոմանց հետ, ներգրավեցին իրենց թիմ, ոմանց հետ չունեին ընդհանրություններ, ասացին, չէ, ախպեր ջան, դու գնա քո ճանապարհով, մենք գնանք մեր ճանապարհով եւ այլն։ Հիմա այդ քաղաքական դաշտը հետեպ դի աճի, մի անգամի չի աճելու, չի լինելու, որ քնենք, արտանանք, ելնենք, ասենք, արդեն բոլորը կայացած կուսակցությունները։ Այսպես շատ ընդունելի է Ֆինլանդիայի, Շվեյցարիայի համար, մենք թուրքերով շրջապատված անդունդի եզրին կանգնած, հենց այսօր հրատապ պրոբլեմները լուծելու բան ունենք, խնդիր ունենք։ Մի րոպե, ես ոնց որ ասենք մարդու սկորրիով տանում ես իրտը կայացած, դնում ես, որ չմեռնի, ասում ես, դե արի դու սպորտով պիտի զբաղվես, բան ոչ իրտը լավ աշխատի, մեռնում արդեն։ Հասկացա։ Սպորտով աշխատի։ Այն հարցը, որ սկզբից տվեցիր, ինձ թվաց երկարաժամկետ հեռանգարում ինչ է լինելու մեր վերջը մոտավորապես։ Ես էլ այդպես եմ կարծում, բանեցի։ Հիմա, եթե մենք կարճաժամկետ խնդիրների մասին ենք խոսում, հա, դա ուրիշ լուծումներ է պետք, չես կարող գերիների վերադարձի հարցը կապել ընտրությունների հետ։ Դե պարզ է, որ նա ուրիշ պատմություն է, սա ուրիշ պատմություն է։ Հիմա գործադիր իշխանությունը այսպես թե այնպես այս մարտիկ են։ Գործադիր իշխանության լիազորությունը, բերը, պարտականությունը իրենցն է։ Երկուսով որ գնանք գերիների վերադարձի հարցով փորձենք զբաղվել, մեզ պիտի ասեն, հələ հեռ գնացեք, դուք ով եք ստեղ։ Գոնե պետքա դուք մանդատ չունեք։ Օրենքով գողել ենք։ Դուք մանդատ գոնե գնանք խոսենք իրաց գողերի հետ, ասենք ախպերը։ Հա, դուք այդ մանդատը չունեք։ Հիմա այս իշխանության իմաստնության
Հույսը այն է, որ լավ չգիտես ինչ անես, գոնե հարցրու ոնց են անում ես ինչ բան։ Մասնագետներին հարցրու, քննադատելու այնքան բան ունեն ասելու չէ։ Եվ քննադատված է։ Իհարկե շատերը կուզեին, որ քննադատությունը լիներ նզովքի, անեցքի եւ ուրիշ ինչ որ արտարոց թուղթ ու գրի միջոցներով, հա, երբ քաղաքակիրթ կերպով ես քննադատում, ասում ես, որ սա տապալել է, սա տապալել է, սա ծախողել է, ինչքան շուտ արտահերտ ընտրություն անի, այնքան լավ, ու թաղեմ դրանց բոյը, դավաճան են, մորթել, սպանել, կախել ես կոմ ենքոմ, դրանով խնդիրը չի լուծվում դրանով, Սերգե ջան, ես է ասածիս ամբողջ իմաստը, իսկ… Հրատապ, այսօր… Այդ որ այդ ինչ որ ասում է շատ շատ լավ է արտարանդրություններ գիրք փոխենք, ես անենք ընտրության վեթինգ անենք կուսակցություններին հետո դատավորներին հետո բան, այդ շատ շատ ընդունելի լավ բան է նախքան պատերազմը, հա, չէ, այս իշխանությունը դրանք անելու հավես չունի, ես այդպես եմ հասկացել, միսով անենք, չգիտենք, դե չգիտենք, բայց պետք է ամեն ինչ անենք, որ միուսը լինի արտարանդրությամբ ձևավորված ուժ կամ կոալիցիոն ուժ, ճիշտ ասած քանի որ մի անգամ այդ փոսքի վրա կանել եմ արդեն արտարանդրությունների, մի անգամ չէ, մի քանի անգամ, երկրորդ անգամ ասեմ, մի քանի էլի ես կանգնել, ես էլ եմ կանգնել, կանգնել ենք ու էլի քաշվել ենք կներես, բայց հիմիտեղ դնում եմ կողքի ես այդ արդար կամ ժողովրդավար գործիք, սխալ եմ, ներողություն, մեղա, հլա ասեք ուրիշ ինչ մեթոդ, անձամբ ձեզ չեմ դիմում, էլի ուրիշ ինչ գործիք կա իշխանության ձևավորման, որը կունենա երաշխավորված լավ կամ արդյունավետ արդյունք, ասեք այդ մեթոդը, ժամանակա որ կառավարություն, ով է հաստատում այդ կառավարությունը, այդ նրբությունների մեջ որ խորանում ենք, ասում են լավ, դու ժամանակա որ կառավարությունը ով է հաստատել, ալ ենթադրենք ձևավորվել է մի գործադիր կաբինետ, իր նախագծերն մշակում բերում է այս ազգային ժողովին, ազգային ժողովը ասում է մեծամասնությունը, ասում է չէ, արդյունք դեմ եմ ես, հետո ինչ է լինելու, վсё Խայտարակ դրել ենք, ի՞նչ դու։ Հա, այն անեկդոտի նման ասում։ Եղանք խայտարակ փաստորեն։ Մի դրա համար նրանք, ովքեր ասում են, որ արտահերտ ընտրությունները ճանապարհ չեն, լավ ճանապարհ չեն, վատ ճանապարհ են, պետք ասեն, ախպեր, քո ճանապարհն ասա։ Ես, օրինակ, միշտ ինչ-որ բան պնդելիս, միշտ մի վերապահում ունեմ, որ կարող ես խալվում եմ։ Ես այդպիսի մարդկանցից, մարդկա 100%-անոց անսխալ է, լավ աղբեր սխալվում ենք մենք, ասեք, ուրիշ ինչ-որ մի լուծում առաջարկեք, ես առաջարկեք, նու լուծում որ նայ, իմ առաջարկը չի իհարկե, բայց լսել եմ, որ կարելի է ձևավորել մի խումբ կոմպետենտ պրոֆեսիոնալ մարդկանցից, իսկ դրանք կան ոչ մի այստեղ նաև Սփյուռքում, և նրանց լեգիտիմություն տա այս, ասենք ես, պարլամենտը, դառնա կառավարություն, հա, չէ, դա ժամանակավոր կառավարություն, որ արտակարգ վիճակներում կարող է աշխատել, էքստրեմալ պայմաններում, հա, ինչ որ մի մակարդակի բերի, ասենք է, սա սամանները գծել, չգիտեմ, բաներ, այդ ուկրեպ ռայոններ ստեղծել հիմա, հա, ասենք էլ չի արվում, չէ, ոչ իման չի արվում, հասկանալի, կամ արվում է, չեմ իմանում, չէ, կարող է արվում է, չենք իմանում, ես էլ չեմ իմանում, ես ունեմ տեղեկությունները, ասեք, հա, իհարկե, որը ժողովուրդ անպաշտպան ազգում է, այդ խմբի, գիտեմ ես, այդ դա ահավոր բան է, մարդ անպաշտպան է, ինքը չգիտի ինչ անելու վաղ, այդ խմբի անդամության ինչ որ ցանկ պիտի կազմ, ովքեր առաջարկում են, ես համոզված եմ, որ եթե քեզ ասեմ, դու մի 5 հոգի կմտածես ովքեր են, մի 5 հոգի ես կմտածեմ հաստատ, ես դեմ չեմ, ես այդ մասին, բայց կա, չէ՞, Facebook-ում ես նկատեցի ինչ որ մի նախաձեռնություն կա, չէ, ուզեմ ասեմ, որ այսպիսի մարդկանց մենք գիտենք, որ քաղաքականացված չեն, որ մասնագետներ են լավ, որ կան ստեղել արտասահմանումներ, ինձ օրինակ մի խումբ բժիշկա դիմել բանից, Գերմանիայից, որ ասենք ուզում են գանք աշխատենք, բան օգնենք, չգիտեմ, հաստատ մեջտերից կգրնի, ասենք, էլի ինչ որ մարդ, որը որ լավ կարող է կազմակերպել ինչ որ առողջապահական, ասենք, թեղը, հա, մեկ է հետ կազմակերպի, մյուսը տնտեսությունը կազմակերպի, մյուսը ես իմ ինչ կանի, բայց դիստանց հարկը սաղ պրոֆեսորը, իրանք ամեն ինչ գիտեն, չէ։ Հա, մենք ունենք այդ պրոբլեմը երկրում, երբ իշխանության մարդկանց մի մասը, բարձրաստիճան պաշտոնյաների մի մասը, բացարձակ ցանկություն չունի լսելու, սովորելու, կատարելագործվելու, բայց ես չեմ կարծում, որ ինչ-որ թիմի առաջարկ եթե արվի, չսկսեն քննարկել, չ
չեմ կարող ասել, կընդունեն չեն ընդունեն։ Ինչ որ մի խումբ է։ Տեսա, չէ, ես Facebook-ում տեսա մի նախաձեռնություն, տարբեր մասնագետների, փորձագետների անուններ ու անձանց էին առաջարկում, որպես չեմ հիշում վերնագիրը, Հայաստանի զարգացման ինչ որ մի ծրագիր էր կարծեմ, այսպեսի մի գաղափար էր։ Իշխանությունը թողնել այդ մարդկանց ընտրությունը, իշխանությունը միշտ էլ իր պատկերացրածով է ընտրել եւ իր պատկերացրածով ընտրում նշանակում փոխարինում բանը վերանշանակում է այդ մարդկանց։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա կրկնեմ, որ ոչ միայն այս պատերազմի հետ կապված, ոչ այդ էլ իշխանությունը արդյունավետ կառավարման համար պարտավոր էր հանրության լայն շերտերի հետ պարբերաբար խոսակցությունների նստել։ Այս մասին հրապարակավ ասել ենք, քննադատել ենք մի քանի անգամ, ֆորմատներ ենք առաջարկել, չենք ուզեցել լինել այդ խմբերում, չենք ասել, որ մեզ համար է, պաշտոն չենք ուզել, փող չենք ուզել, կովասանագիր չենք ուզել, ասել ենք, որ շատ կոմունիկացիա արեք, շատ հաղորդակցվեք, լսեք մարդկանց, մասնագետներին, մշակույթ է մշակույթի, քանդակ, ինչ է, ճարտարապետություն է ճարտարապետություն եւ այլն։ Այդ հաղորդակցությունը իմ պատկերացրած մակարդակից շատ ցածր է եղել, շատ ցածր է եղել է հաղորդակցություն մի շարք հարցերով, որոնց ես տեղյակ եմ, բայց կտրվածությունը, զատումը, ճակը, իշխանական վերնախավի եւ հանրության փորձագիտական խմբերի մեջ ցավոք մեծացել էր արդեն մինչև պատերազմը։ Պատերազմից հետո էլ պատերազմի ընթացքում եւ հիմա էլ, հետո չասենք, որտեվ դեռ բարդ է դրությունը, նեղաց կոտության, մեր արածը չգնահատվեց, բաման, այս հոգեբանական բարդությունները ավելի են խորացնում այդ ճեղքումը ցավոք։ Ինչ կա, ճիշտ է, սկսեցին խորհրդակցություններ, ազգային ժողովի նախագահը սկսեց հանդիպել վարչապետը, ինչ որ խորհրդակցություններ եւ պատերազմի ժամանակ, բայց դրանք իմ ակնկալած արդյունավետ կառավարման համար անհրաժեշտ ծավալից շատ փոքր են եղել եւ մնում են շատ փոքր։ Եվ սա խնդիր է, սա ամենամեծ խնդիրներից մեկն է։ Մի հատ էլ խնդիր, սա վերջի, այսպես ասած, զորակարգն է, որը որ կա հիմա, չգիտեմ, գեղծ է, թե իսկապես ոնց ես կարծում, հա, որ Հայաստանում, քանի որ աբսուրդ վիճակը, չեն կարողանում իշխանություն ձևավորել նոր, այս իշխանությունը արդեն գրեթե, այսպես, իրան սպառել է, անցյալն էլ, ասենք, գիտենք ամեն ինչ, դե որ չեք կարում, ուրեմն մտեք Ռուսաստանի կազմ։ Դա ինչ-որ մի հատ օրակարգ է։ Ո՞նց է դրան վերաբերվում։ Ընդհանրապես այդ խոսակցությունը։ Ես այդ ամբողջին նայում եմ մի քիչ այլ տեսանկյունից, վերջը հոդված եմ գրելու, շատ եմ գրել այդ մասին, բայց հիմա պետք է առանձին գրվի։ Մենք մի տարածքում ենք, որը երկու մաշվող կայսրությունների հատման արանքում է։ Օսմանյան թուրքական եւ ռուսական կայսրության արանքում են։ Այս կայսրությունները, ասում եմ, մաշվող, որովհետեւ վերջին 150 տարիների ընթացքում հետ-հետե մաշվում են կորցնելով տարածքներ եւ ազդեցություններ։ Սա իմ ընկալումն է։ Մաշվող կայսրությունները դատապարտված են ճանալ վերականգնել իրենց կորցրած տարածքները։ Սա բնական է եւ քրիստոմատիկ է, դասագրքային է։ Այդ ամբողջ ընթացքում զանազան հնարքներ են կիրառում։ Մեկը փափուկ ուժ է կիրառում, մեկը զենք է կիրառում, մեկը մյուսը եւ այլն։ Ռուսաստանի անկման այս վերջին 100 տարվա պատմությունը բոլորին հայտնի է, ինչ որ նորից պատմելու բան չկա։ Սովետական միության անկումից հետո Ռուսաստանը կարողացել է ինչ որ տարածքներ վերանվաճել։ Ազդեցության կոդին ավելի ընդարձակ է, քան թե Տիտղոսային իր տարածքը, Մերձդնեստրը, Աբխազիա, Հարավային Օսեթիա, եւ Ուկրաինայի արևելք, Ղրիմ եւ եկավ հասավ, չէ, կոնկրետ տարածքների իմաստով Արցախում կարողացավ զորքեր տեղադրել։ Դրանից ավելի լայն աշխարհագրության մեջ իր ազդեցության կոդին է դեռ մնում նախկին խորհրդային միությունը մինուս Բալթյան 3 երկրները, մի քիչ էլ արդեն մինուս Վրաստանի այն մնացած մասը։ Եվ պետք է ճանա, որովհետեւ եթե չճանա, շատ տարօրինակ կլինի։ Ինքը իր շահերն է պաշտպանում այդ պիսով։ Սա պիտի բոլորի համար հասկանալի լինի։ Ստեղ բան չէ, հայասիրություն, մեր Դնեստրա բնակչության ասիրություն, աբխազասիրության հարց չէ։ Շատ շատերին պարզ չէ։ Սերգե ջան, հա, դե այդ օրակարգը
միշտ էլ գտնվում են նախկին քաղուտների տարածքներում, չէ, էդեի ասում, այդ նախկին քաղուտների տարածքներում միշտ գտնվում են, գտնվելու են ուժեր, որոնք դեպի կենտրոն են նայելու, ասեն, հա, բա, եւ օգտագործվելու են այդ ուժերը։ Բոլոր կայսրությունների փլուզումների ժամանակ նման ուժեր եղել են նման նախկին քաղուտական, քաղուտային, քաղուտ եղած տարածքներում։ Սա բնական է։ Ռուսաստանի մոտ դա փրկություն է, իսկ հիշեք Զորի Պալայանի նամակը, Արցախը մտցրեք ընդեղ։ Հիշում եք։ Արցախ հասկացանք Հայաստանի մասին։ Չէ, դե հիմա նույն էմիսարները, նույն քարոզիչները, նույն բանի մեջ են, նույն դրամադրությունների կամ նույն պատվերի մեջ են։ Ես չեմ կարծում, թե ծավալը այնպիսին է, որ Հայաստանը նման տեղաշարժ կատարի։ Եվ քանի գնում, ինձ թվում է, որ մեր նոր սերունդը եւ աջող երիտասարդությունը ընդհանրապես մերժում է այդ օրակարգը։ Եվ ժամանակը ո՞ն կարողանես վիճակի մեջ դնել, որ ուրիշ վարիանտ չունես։ Հասկանալի է, նման ծայրահեղ եւ ճակատագրական շրջադարձներ կարող են լինել։ Չպետք է բացառենք, որտեղ պատմությունը այդ օրինակներն ունի, բայց դրան հաջորդելու է էլի անկախության շարժումը, ինքնիշխանության վերականգնման տրամադրությունների աճը։ Ես ինչքան որ ծանոթ եմ հանրությանը, ես պատկերացնում եմ, որ այդպիսին է դրությունը, եւ նման ռիսկ Հայաստանը մտցնել, չգիտեմ, Ռուսաստանի կազմ շոշափելի չեմ համարում։ Կանխոսակցություններ, զոնդաժ է արվում պարբերաբար, զանազան հնարքներով մի սուտ լուր գցում են, տեսնեն հանրությունը ինչ արվում, ինչ կասի եւ այլն, եւ սա սովորական, սրանք սովորական բաներ են։ Եվ եթե մի քիչ էլ գնամ առաջ, իմ կարծիքը, իհարկե ես ամբողջը շատ սուբյեկտիվ է, ես ամբողջը իմ պատկերացումներն են, երևի թե Ռուսաստանը կարիք էլ չունի դիտղոսային իմաստով տարածքը վերցնել, ինչին ուզում ստեղ տիրապետում է, ոչ մի լուստրացիա ստեղ չի եղել, հատուկ ծառայությունները, չգիտեմ, այդ լուստրացիա, այդ բազմաթիվ թեմաներ կան, կիլոմետրանոց այո, որ ասում ես, այս սրան վետինգը, նրա վետինգը, այդ սաղ այդ վետինգները, որ ասում ես, տանում է Ռուսաստան քննազտումները, գնում է անդեղ, դրա համար ոչ մի բան չի կարա կատարել, ոչ միայն այդ պատճառով, ոչ միայն այդ պատճառով, այն ամենից պատճառը դա, պատճառներից մեկը դա է, եթե թելերը օրգանապես կապված են, կապված են, բանի կրեմ, ոչ կոռուպցիա կապված է Ռուսաստանը, դե ես փաստացի պետական կոռուպցիան կապված է դա, հասկանալի, միայն դա չէ պատճառը, փաստացի իշխանություն ունեցողների գիտելիքի եւ կամքի պակասն է նաեւ պատճառը։ Մարդիկ չուզեցին անել, մարդիկ հրաժարվեցին անել, եւ նոր իշխանության կազմում եւ ազգային ժողովում մենք տեսանք մարդկանց, որոնք շատ լավ էլ նախկին իշխանությունների մեջ են եղել, լավ էլ յոլա են գնացել, մեկ էլ բարձրացած բան է։ Իսկ այնով որ իշխանության իշխանության մեջ են եղել, որ նախկին իշխանության մեջ չի եղել, ուղղակի բանի մաս չի եղել եւ ոչ մի բան չի դա չի դիապետը եւ ուղղակի պատահական մարտիկ էին։ Դե լավ, սանուվերի ավարտենք, որը կիլոմետրանոց է իսկապես հակարելի խոսք։ Հա։ Սիրելի ադալց, հետեւորդներ, ձեզ էլ շնորհակալություն, որ լսեցիք։ Այս ամեն ինչ է, ցավոք ոչ մի ռեցեպտ չկա, որ ասենք, այ դեսար պարոն Բարսեղյան եկավ, ասեց այն սենսալներով։ Չկա նման բան։ Չկա նման բան, բայց ըստ իմ հարգարժան հյուրի, ամեն ինչ պետք է լինի էլի դեմոկրատական, էլի ընտրություններով, էլի բարով, թե ինչ կընտրենք այս անգամ, էլի կարողա գնանք, ասում է, չեմ ուզում կոպիտ բաներ ասեմ, մրջյուրն է իր ասում, հա, մրջյուրն է ասում, չէ, քաքի մեջ ուլունք է ասում, մերից ելել մրջյուրն է, չէ, կարող գրանք էլի ընտրենք այդ ուլունքը, ես չգիտեմ, իսկապես չգիտեմ ինչ ալին լինելու, ես կարծում եմ մենք պետք է զբաղվենք ինքներս մեզանով, մեր վիրավոր զինվորներով, մեր Արցախից արտագաղթած հայրենակիցներով լինենք ավելի օտակ հոգատար իրանց նկատմամբ, չգիտեմ, օգնենք ամեն ինչով, ինչով որ կարող ենք, եւ ես ինքդ քեզ պիտի բուժես դեր պետության անելիքներն ես ասում, էլի, ախր ինչ արել, սպասի, գիտեմ շատ ծանր բան է, կներես, ես երկարում եմ հաղորդումը բանկերնի կդրես կհանես, ամբողջ պատերազմի ընթացքում իմ պետության անելիքների մի ահռելի մասը հասարակությունը վերցրեց, փյուրքը վերցրեց իր վրա, արեց, եւ
պետական կառավարման հիերարխիան խառնվեց ցավոք։ Թե չէ մենք ենք մեղավոր, հա ու խառնվեց։ Չէ, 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 ընդհակառակը շատ-շատ հազարավոր մարդիկ իրենց կարեցածը արել են։ Բայց երբ զինվորական հանդերձանքի, զինամթերքի, զենքի մասին խոսակցություններն ու կարիքները գալիս հիշում են հասարակ քաղաքացու մագարտակի, երբ Սփյուռքից մարդը այսինչ բան առնում է, անունները չտամխերգում է, հասցնում է այսինչ տեղը, շատ սխալ է։ Բայց անխուսափելի էր այդ բանը։ Իսկ դա նշանակում է, որ կոնե այս երկու ամսում, երկու-երեք ամսում ես պատկերացում չունեմ, պետությունն էլ պետք է ինչ-որ մի կերպ հաշվետու լինի, բայց այնպես հաշվետու լինի, որ չվնասի անվտանգությանը։ Բացադրի, թե այդ խնդիրները արդեն ինչպես է լուծում։ Արդեն լուծում է, թե չի լուծում։ Չէ, դե հիմի գիտես այդ ոչ ոք Սերգե ջան, ոնց որ քարոռիա պատերազմի հազար ժողովուրդ մեծ խաբարով ստեղծվեց, բան ոչի բան չիմացանք, նենց էլ էսա մեծ խաբարով ստեղծվել էլ բան չենք իմանա։ Համար հասկացանք, խաղաղ պայմաններում հասկացանք, բայց հիմի հիմա չէ, սպասի, պատերազմական դրություն եւ այդ դրությունը դեռ շարունակվում է։ Պետք մարդկանց հանրությանը ինչ-որ մի կերպ տեղեկացվի, թե էկուս մյուս օր, որ զենք զինամթերքի կամ հանդերձանքի, ռազմական հանդերձանքի հարց լինի, էլի պետք է քաղաքացիները զբաղվեն այդ հարցով։ Ինչի կարիք ունես իշխանություն, ասա, հավաքի, հրավիրի, հասկանանք, որ այսինչ հանդերձանքի, դա մասի խոսեմ արդեն վերջի կես տարին, այսինչ հանդերձանքի կարիք ունեցողը դիմի մի տեղ, այդ ինչ հանդերձանքը նվիրաբերողը դիմի նույն տեղը։ Ոչ թե դա լինի դա կոչվում է պետական կառավարում, այն բանը ոչ չունի, ոչ մի բարդ բան սրա մեջ չկա, սա պետք է արվի եւ պետք է իշխանությունը, ցավոք, մինիստրների այդ մեծ մասը ես անգամ չէի բանանի հանրարի բարձահարկ շենքի լիֆտի փոխհավաքեր, արի բան չանենք էլի, կներես, ես այդքան լավատեղյակ չեմ մինիստրների կարողությունից, ես տեղյակ չեմ, դրա համար ես այդ դատողությունները անել չեմ կարող, ես դատում եմ ընդհանուր եղած արդյունքներով։ Հիմի անհատապես տեղյակ չեմ, Սերգե ջան, մեղքսին չեմ, չեմ անհատապես տեղյակ եմ, բայց ենթադրություններ եմ անում։ Հա, դե իրավունքը դե կարող ես անել ենթադրություններ, ես ընդհանուր արդյունքից եմ ասում, չպետք է կներես զանգ տան քաղաքացուն, ասեն հիմա չպետք է զանգ տան քաղաքացուն, ասեն 6-ած սպալնի մեշոկ է պետք զինվորի համար, այդպես չպետք է լինի, բայց պետք է իմանանք, որ դրա խնդիրը կա, պետությունը պետք է իմանա, պետությունը պետք է ճարի, ճարելու համար պետք է ասի Սերգե, ինչ կարող ես, Լևոն, ինչ կարող ես անել, ոչ թե ամեն մարդ հավաքի ճարի միտեղ կուտակվի, այդ մասին պատերազմի առաջին օրերից շատ է գրվել, ես էլ եմ այնքան գնաս ուղակի պարտքով միտեղ կուտակվի, միտեղ էլ դեֆիցիտ լինի, միտեղ որտեվ դա կենտրոնացված չի եղել, եւ այլն եւ այլն, այս հարցերը ապահովման հարցերը կոն է, էլի, հա, մենք ռազմաստրատեգիա չենք կարող որոշել, շատ կարող ենք ինչ-որ մոտավոր մտքեր հայտնել, էլի, կարծիք հայտնել, բայց այս տեսակ հարցերը մի բարդ բան չեն, սրանք պետք է կարգավորվեն, եւ չգիտեմ, պատկերացում չունեմ, ինչ մագարտակի են հիմա կարգավորվում են, չեն կարգավորվում, ինչի կարիք կա, ինչի կարիք չկա, ոչ մի բանի պատկերացում չունենք, դրա համար սարսափելի անապահով ենք մենք զգում ես, ես ինձ շատ անապահով եմ զգում, եւ զգում եմ նաեւ շատ վատ միտում, այս անապահովությունն է, որ հրահարելու է շատ վիթխարի արտագաղթ, որովհետև գիտես, եթե առաջ անարդարությունն էր, որ մարդիկ ստեղից գնում էին, կամ եթե ավելի առաջ սովն էր, որ ստեղից գնում էին, մենք կամաց-կամաց հիմա հասանք են ամենապիկին, դա անապահովությունն է, որ դու այդ չգիտես, դու վաղը աստված ոչանի գրիվ սկսի, ես իմ փայ կոշիկը կունենամ հրամ կռվելու, ատսեների մասին բան չխոսենք, այդ դա է, որ սարսափելի է, և ես կարծում եմ առաջի հերթին պիտի լուծվեն այդ հարցերը, ոնց է լուծվելու, չգիտեմ, սիրելի հետևորդներ, գրանցվեք իմ YouTube-յան ալիքին, դա իմ այսօրվա դրությամբ միակ, այսպես ասած, եկամուտն է, և իմ խոսքի ազատության և ֆինանսական անկախության գրավականը, դեզ էլ շնորհակալություն, շնորհակալ եմ, այդքան բան, էլի կգամ, ինչպես այժմ չես բարձանի, ասում եմ, արի արի, ահա, այսպես, վա
Վիվարոն Սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն։ 1 ու 4 գործակից։ Կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։